Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր եղանակային պայմանների պատճառով հետաձգել ենք մի շարք հանդիպումներ Ստեփանակերտ քաղաքում, իհարկե մեր ժողովրդի համար մի քիչ անհարմարություն է, բայց ուրախ եմ, որ գոնե գյուղատնտեսության առումով բավականին լուրջ առաջընթաց ենք արձանագրելու եւ ոչ միայն գյուղատնտեսության, այլ ջրային պաշարների Կուտակման առումով անկախ ամենից եղանակը համարում եմ որ իօքուտ մեր երկրի, մեր բնության եւ մեր տնտեսության է աշխատում։ Այսօր ուզում եմ միջև բուն թեմային անդրադառնալու, նաեւ ներկայացնել մեր որոշ քաղաքական գործիչների, քաղաքական ուժերի մտահոգությունը կապված նոր կորոնավիրուսի տարածման հետ եւ այն առաջարկությունները, որ պետք է երկրում հայտարել արտակարգ դրություն, ուզում եմ անդրադառնալ մեր իրավական հիմքերին արդեն իսկ որոշ իրավաբաններ ներկայացրել որ դա հնարին է համանadrորեն մենք հնարավորություն ունենք արտակարգ իրավիճակներից ելնելով արտակարգ դրություն հայտարարել այսինքն դրությունները կարելի է հետաձգել միայն արտակարգ դրություն հայտարարելու պայմաններում կամ ռազմական դրություն բայց արտակարգ դրություն հայտարարելու համար չկա այդ նախադրյալները Այսինքն արտակարգ իրավիճակը դա մեր համանadrության, մեր օրենքների համապահանջներից ելնելով, արտակարգ իրավիճակից ելնելով արտակարգ դրություն չեն հայտարարում։ Այսինքն համանadrորեն անհնարին է համաճարակի հիմք ընդունելով կամ սպասվող համաճարակը մենք որևէ դեպքեր չենք արձանագրել, դա Աստված որևէ նման դեպք չունենանք Արցախում, ընդհանրապես եթե նման իրավիճակ լինի, ընտրությունները հետաձգելու անհրաժեշտություն, ավելի ճիշտ իրավական հիմքեր չկա։ Բացի դրանից նշեմ, որ նաև անհրաժեշտություն չկա, այլ հակառակը։ Այն մեր հայրենակիցները, ովքեր գտնում են, որ դա խանգարելու է մեր հետագա գործունեությանը, պետական հաշինության, ես միանշանակ ուզում եմ հայտարարել, որ ընտրությունների հետաձգման արդյունքում մենք շատ ավելի ծանր հետևանքներ ենք ունենալու։ Այսօր համաշխարհային տնտեսական աղետի պայմաններում մենք պետք է համարձակ տնտեսական ծրագրեր իրականացնել, բավական մեծ ներդրումային ռեսուրսներ բերել, իսկ անորոշ ժամկետով հետաձգման պայմաններում որևէ մեկը մեզ չի վստահելու, որևէ ներդրում չի իրականացվելու Արցախում, հակառակը կարող եմ վստահ ասել, որ այն ներդրումները, որոնք այսօր ընթացքում են, նրանք էլ դադարեցվելու են։ Եթե այդ մարդիկ ցանկություն ունեն ամբողջ տնտեսությունը կատվածահար անել, ապա թող բարձրաձայն են։ Իսկ ինչ մնում է պայմանները ապահովելուն, նշել ենք, որ մեր երկրում բոլոր նախադրյալները կան, ապահովելու սանիտարական բոլոր նորմերը, պահպանելու այդ ամենը եւ անցկացնել նորմալ թափանցիկ մրցակցային ընտրություններ եւ այդ ընտրությունների ժամանակ էլ պահպանել բոլոր առողջապահության կողմից տրվող ցուցումները։ Այսքանը որպես իրավիճակի գնահատում, իսկ հիմա անցնեմ մեր ամենակարևոր թեմային, ես նշել եմ սոցիալական հեղափոխությունը։ Եվ այդ սոցիալական հեղափոխության ամենակարևոր, ամենադժվար, ամենաանհրաժեշտ բարեփոխումը հեղափոխական լինելու է անվճար որակյալ առողջապահություն ունենալը։ Շատերն են քննադատում, ասում են դա անհնարին է, շատերը ասում են դա ճիշտ չէ, մի մասը ասում է եթե հնարավոր է եղել, ապա ինչու ժամանակին կամ տարիներ առաջ չեն իրականացնել այդ ծրագիրը։ Իհարկե մենք նշել ենք, որ ընթացքում զուգահեռ մենք տարիների ընթացքում դա կարող է շատ երկար տևել ներեմ դնելու Պարտադիրապահովագրական ինստիտուտը, բայց այսօր խոսում ենք անվճար որակյալ բժշկության մասին։ 2007 թվականին պետական բյուջեով ֆինանսավորվող ծավալը առողջապահության կազմում էր մոտ 1.7 միլիարդ դրամ։ 2021 թվականին 20 թվականին հաստատվել է մոտ 7.4 միլիարդ, այսինքն շոշափելի բարձրացում։ Բարձրացումը ավելին է եղել, քան ամբողջ բյուջեի մուտքերի ավելացումը եւ այն մարդիկ, որ ասում են առողջապահությունը դուրս եղել մեր ուշադրության կենտրոնից, այդպես չէ։ Մի շարք ծրագրեր են կյանքի կոչվել, սկսած լղը տարածքից դուրս բուժմանող է գրված մեր հայրենակիցների աջակցություն, մենք այսօր ունենք ժամանակակից հիվանդանոց, համապատասխան սարքավորումներ, կատեի ամեր, ինչ ուզում ենք ասենք, ավելի ժամանակակից ռենտգեն սարքավորումներ, բայց մեկ ամենք ունենք խնդիր։ Կոնկրետ երկու թիվ ներկայացնեմ, մենք տարեկան մեր երկրում միայն չարորակ նորագույնությունների առումով ունենում ենք 350 դեպք, որից 10 երեխա։ Հիմի եկեք հաշվենք, եթե այդ ընտանիքի անդամները չունեն այդ եկամուտը, իսկ հիմնականում, եթե ոչ 100%, 95-98% ունենում են ֆինանսական խնդիրներ, ապա առաջանում է որ տարեկան 250 ընտանիք մեր երկրում ֆինանսական սնանկացման եզրին է կանգնում, քանի որ այդ բուժումները շատ թանկանոց բուժումներ են։ Այո, մենք ունենք փոխհատուցման ծրագրեր որոշ ծախսերի մինչև 2 միլիոն, բայց համարենք որ դա չնչի մասն է կազմում, դրա համար որ ասում ենք անվճար, հենց կարևոր եւ գլխավոր ուղղություններից մեկը չարորակ նորագույացությունների ֆինանսավորման հետ է կապված։ Այսինքն մենք համարում ենք որ մեր քաղաքացու կյանք առողջությունը ամենաթանկն է, իսկ սա միայն քաղաքացու չէ, սա ընտանիքի, գերդաստանի, բարեկամական ընկերական շրջապատի խնդիրի առաջանում եւ բոլորը ընկնում են ֆինանսական ծանր երևույթների մեջ։ Մենք օրինակ կոնկրետ այսօր հերթում ունենք 58 հիվանդ կոնկազրարային եւ ծնկային հոդերի պրոթեզավորման, մարդիկ կանգնած փող չունենալու պատճառով չեն իրականացնում այդ վիրահատությունը։ Տարեկան ունենում ենք մոտ 1300-ից ավել MRT-ի հետազոտություններ կամ ունենում ենք մենք Կարոնագրաֆիայի տարեկան 111 հիվանդ, որից 85-ը իրականացնում է բաց վիրահատություն, եւ տեսեք քանի ընտանիքներ, հարյուրավոր ընտանիքներ միայն, եթե իհարկե այդ ընդհանուր հետազոտությունները շատ ավելի փոքր գումարներ են կազմում, ապա սրտի, սրտանոթային եւ նորագույացությունների հետ կապված խոսքը գնում է միլիոնների, ինչ որտեղ տասնյակ միլիոնների մասին։ Մենք նաեւ նշում ենք, որ արհեստական բեղմնավորումը, որը ասում ենք, տարեկան բավական մեծ քանակության անհրաժեշտություն լինում է ֆինանսավորելու, բայց շատերը չեն դիմում անպտուղության բուժում, որի արդյունքում մենք ծնելիության անկում ենք ունենում եւ ոչ միայն ծնելիության անկում, միջև հետազոտությունների իրականացումը հղիության դեպքում շատ ժամանակ ունենում են նաեւ պատղի հետ կապված խնդիրներ առողջական։ Այդ բոլորը մենք պետք է հաշվի առնենք, այսինքն եթե մենք ասում ենք անվճար որակյալ առողջապահություն, բոլոր ուղղությունները մենք նկատի ունենք, սկսած գյուղական բժշկի ինստիտուտի ներդրումը, գյուղական բուժկետներում հեռավար խորհրդակցելու այդ հնարավորություններ ստեղծել, այսինքն երբ գյուղում մեր քաղաքացին հայրենակից ինչ որ խնդրեմ ունի, ապա խնդրեմի համար չպիտի գահասնի Ստեփանակերտ կամ Շրջենտրոն։ Այսօր ժամանակակից տեղեկատվական հնարավորությունները թույլ են տալիս on-line կապով ունենալ համապատասխան ենթակառուցվածքը եւ այդ կոնսուլտացիաները իրականացնել հեռավար մեխանիզմով եւ դա իվս մեկներ են դնելու։ Քաշքշուկների բյուրոկրատական գյուղերից Ստեփանակերտ գալ, շրջանային թղթերը, ուղեգրերը բերել, բայց այդ բոլոր խոչընդոտները մենք պետք է վերացնենք, պետք է հեշտացնենք։ Բացի դրանից մեր ամենամեծ խնդիրը բուժզնումն է, որը պետք է դառնա պարտադիր եւ անվճար։ Գիտեք, ուշացման արդյունքում ինչպիսի հետևանքներ եք մենք ունենում։ Այդ բոլորը պետք է դառնա պետական ֆինանսավորման ուղղություն այս փուլում։ Բայց ամենակարևորը այսօր մեր ամենամեծ խնդիրներից մեկը բժշկական համակարգի աշխատողների սոցիալական վիճակն է եւ հայտարարում ենք շոշափելի անգամներով աշխատավարձների եկամուտների բարձրացում պետք է տեղ ունենա ոչ միայն բժիշկների, այլ ամբողջ համակարգի աշխատողների։ Եվ դա հիմնավորված է կան քննադատողներ, որ ասում են՝ «Բա ինչու բժշկության մեջ բարձրացում ենք շատ, այլ մնացած ուղղություններում աշխատավարձների բարձրացումը շոշափելի չեք նախատեսում»։ Ես նորից ուզում եմ անդրադառնալ, որ մեզ համար ամենաթանկը մեր առողջությունն է, մեր կյանքն է, մեր հայրենակցի կյանքն ու առողջությունը, եւ այստեղ մենք տնտեսում չպիտի կատարենք։ Իսկ եթե մենք չենք վճարում բժշկի նորմալ բժշկական համակարգի նորմալ եկամուտ ֆինանսավորում, իհարկե սկսած դեղերի եւ մնացած այլ պարագաների մատակարարումը նույնպես մենք նկատի ունենք, ապա մենք ստիպված ենք լինում ավելի թանկ, ավելի մեծ գումարներ վճարել արդեն լավը տարածքից դուրս Հայաստանում կամ այլ երկրներում։ Դրա համար եթե ուզում ենք առողջ լինենք, երկար ապրենք, մենք պետք է համակարգին նորմալ ֆինանսավորում իրականացնենք։ Նորից եմ կրկնում՝ շոշափելի։ Արցախի աշխատող բժիշկները պիտի նույն աշխատավարձը կամ նույն եկամուտ ավելի ճիշտ ունենան, քան Հայաստանի նմանօրինակ համակարգի, ոչ թե պետական, այլ վճարովի համակարգի բժիշկները։ Այսինքն դրա համար որ ասում ենք շոշափելի դա անգամներով է, որպեսզի պարզ լինի, եթե այս տարի 7.4 միլիարդ բյուջե նախատեսված ծախսային առումով, ապա Իմ պատկերացմամբ մյուս տարի պիտի լինի առնվազն 12-14 միլիարդ, 3-4 տարում այն պետք է ասեմ, մինչև 25 միլիարդ ֆինանսավորման, որը թույլ է տալու ունենալ որակյալ, մատչելի, անվճար բժշկություն, բացի դրանից մենք նաև բժիշկների ներգրավման հրավիրելու ուղղությամբ մենք մեծ աշխատանքներ ենք կատարելու հետազոտությունների առումով շրջիկ լաբորատորիաներ պետք է ունենանք եւ այդ լաբորատորիաները սովորական անալիզ վերցնելու համար չայն պետք է համալրված լինի ժամանակակից սարքավորումներով կատե յամեր չգիտեմ ռենտգեն սարքավորումներով այդպիսի մեքենաներ շրջիկ լաբորատորիաներ կամ Չգիտեմ ինչպես ենք անվանում, արդեն վաղուց կա եւ դա մենք պետք է օգտագործենք երկու նախադասությամբ մեր քաղաքացիների կյանքն առողջությունը ամենաթանկն է եւ այստեղ մենք տնտեսում չպիտի անենք սա մեր գլխավոր սոցիալական հեղափոխական ծրագիրն է որը ներկայացում է մեր հայրենակիցների դատին որպես նախընտրական ծրագիր եւ այն գործելու է 2021 թվականի հունվարի 1-ից Թերավատներին ուզում եմ վստահեցնել, ունենալու ենք շատ լավ առողջապահական համակարգ եւ մեր հայրենակիցները տեսնելու են ժամանակի ընթացքում այդ փոփոխությունը նշեք նաեւ որ ատամնաբուժություն ամբողջությամբ նախատեսում ենք անվճար համակարգում ներառել եւ դա եւս կարեւոր ծրագիրի առողջապահական շրջանային հիվանդանոցների համալարման աշխատանք գետավանում ենթաշրջանային կարմիր շուկայում, Քարվաճար քաղաքում, Կովսականում պետք է ունենանք ավելի ժամանակակից հիվանդանոցներ, համալրված անհրաժեշտ սարքավորումներ, այսինքն մենք պետք է համակարգը զարգացնենք եւ զարգացման արդյունքում ներդրումները արդեն շատ ավելի մեծ են լինելու, քան նախատեսվում է, քան այսօր կա եւ վստահեցնում եմ հաջողվելու է մեզ։ Շատ հաճելի հերթական հանդիպման կապակցությամբ Հուսով ենք, որ միայն մեզ կարող է խանգարել ընդհանուր հանդիպումներում եղանակը, անձրևային եղանակը, որը բոլորիս համար հաճելի է։ Ստեսում ձեզ։